քննարկումները եղել է եւ քաղաքապետ Վարդան Ղուկասյանի հետ, եւ քաղաքական թիմի խմբակցության ղեկավարի Նարեկ Կարապետյանի հետ, եւ վերջնական որոշումը միանշանակ իմն է եղել։ Եւ ես գտել եմ, որ առաջնահերթը գյումրեցիների եւ Գյումրի քաղաքի շահն է, եւ այս պահին տեսնում եի, որ կարող է եւ այնպես պատահել, որ կոլապսի ենթարկվեր քաղաքը, որը անընդունելի էր եւ ինձ համար, եւ մեր քաղաքական թիմի համար։ Ասացի կուլիսային պայմանավորվածություններ չկան, այս մասին խոսեցիք, այսինքն սա Սա փաստում է ամեն ինչ։ Սա հաստատում է վերջնական։ Այսինքն պատրաստ եք պայքարի, որ չզիջեք իշխանությունը քաղաքացիական պայմանագրին։ Նայեք, նորից եմ ասում, ես բազմիցս շեշտել եմ, մեզ համար ոչ պաշտոնակռիվ է, ոչ ատորակռիվ, այլ քաղաքի շահ, քաղաքացիների շահ, Հայաստանի Հանրապետության շահ։ Մենք այդ պայքարն ենք ուզում։ Մենք չենք եկել, որ քաղաքապետի, փոխքաղաքապետի կամ պատգամավորի ատորի կռիվ տանք։ Մեր տեսակը այդպիսին է։ Պարոն Առաքելյան, այսինքն, այսպես ասած, ծանրութեթև արեցիք, որ ձեր, հա, մանդատը վերցնելու պարագայում ազգային ժողովի Գյումրիում, հա, թիմում, ավագանիում, այսպես ասած, կոլապս կառաջանա։ Այսինքն, հնարավոր համարեցիք, որ ձեր ընդդիմադիր թևում, հա, գուցե չկարողանան ձեզ փոխարինող ընտրել եւ գնա, այսինքն, արտահերթ ընտրություն է։ Այդ տրամաբանությամբ Ավելի շատ կարող է եւ չթողնեին, այսպես ասեմ։ Ինչ չտեսնեին։ Որ լիներ այդ ամեն ինչը։ Էս, հա, հանդարտ մի ընդդիմադիր ուժից մյուս ընդդիմադիր ուժին անցներ։ Պարոն Առաքելյան, չէի կարծում, օրենսդիր մարմնում դուք կարող եք ավելին անել Գյումրու համար։ Աշխատող մարդը բոլոր տեղերում է կարող է ամեն ինչ անել։ Եւ օրենսդիրում, եւ այստեղ։ Թեպետ մեր ուժը ներկայացված է, կարծում եմ այն խոչընդոտները, որոնք ունի Գյումրու քաղաքապետարանը օրենքի հետ կապված, անպայման կբարձրացվեն եւ լուծումներ կստանան։ Նախ քաղաքացիական պայմանագիրը չի գալիս, երկու նիստ արդեն տեսնում ենք, ավագանու նիստերին չի գալիս։ Մի քիչ դժվար չի արդեն կամ ավելի լարված չի անցնում այդ, որ կարողանաք ամեն նիստին քվորում ապահովեք, քան որ մեկ կամ երկու ավագանու անդամի բացակայությունն արդեն խնդիր կստեղծի։ Ուրեմն, տես, այդ հարցի հարցատերը ես չեմ։ Քաղաքացիական պայմանագիրը թող պատասխանի, թե ինչու չի գալիս եւ ինչ միտում ունի ես ձեզ ասելով։ Եթե այդպիսի միտումներ ունի, որ ստեղծի ճգնաժամ, թող ինքը անկեղծ լինի եւ պատասխանի այդ հարցերին։ Պարոն Առաքելյան, պարոն Ղուկասյանի հետ քննարկել եք, չէ՞, այս հարցը։ Դուք սպասում եք նաև, հա, ասեցիք, որ դեռ այն ժամանակ, երբ որ տնային կալանքում չէր, որ բանտից, այսպես ասած, հայտարարություն կանի։ Ինչ եք քննարկել, այսինքն, եթե հնարավոր է չակերտներ որոշակի բացել, ինքը որ տարբերակի ավելի շատ կողմնակից էր։ Չակերտների կամ գաղտնիության ոչինչ չկա։ Քննարկումը արդեն ըստ երևույթին տեսնում եք։ Իմ հրաժարականն էր եւ վերջի խոսքը նորից կրկնվեմ, ինչպես մեր ուժը, այնպես էլ պարոն Ղուկասյանը թողել էին ինձ։ Վերջնական որոշումը դուք եք կայացրել։ Այո։ Ազգային ժողովում գուցե ավելի օգտակար լինեիք քաղաքին, քան այստեղ այս պաշտոնին, այս մանդատով։ Պատասխանեցի այդ հարցին, ասացի, որ ազգային ժողովում մեր ուժը արդեն ներկայացուցչություն ունի, 25 մանդատ, քիչ մանդատներ չեն, եւ այս պահին էլ նշեցի։ Մամուլում լուրեր շրջանառվեցին, առավոտ եմ տեսել, որ կոնկրետ պայմանավորվածություն, իբր թե ձեր հետ է ներքին պայմանավորվածություն, որ ամեն դեպքում տապալեք քաղաքի կառավարումը ընդդիմադիր ուժերի հետ եւ դրա դիմաց ստանաք Վարդան Ղուկասյանի եւ Լուրջ չէ, լուրջ չէ, չեմ պատասխանելու։ Շատ, շատ անլուրջ է, Ալեքս ջան, ինչը տապալենք։ Տապալված էր էլի, որ ուզենայինք, տապալենք, բայց չէ, ընդհակառակը, մենք թույլ չենք տալիս, որ տապալվի։ Ամեն ինչից ասել եմ, առաջնահերթ ոչ պաշտոնն է, ոչ աթոռն է, ոչ ինչ-որ ներկայացուցչությունն է, այլ քաղաքի շահն է, քաղաքի բնակիչների շահն է եւ Հայաստանի Հանրապետության շահն է։ Գիտեք, որ հա, գնալու եք մանդատ վերցնելու, ըստ էության եւ Գյումրին թողնելու եք, եթե ձեր քաղաքական ուժը, չգիտեմ, նախապես մտածում եք, որ իշխանություն եք վերցնելու։ Ամեն դեպքում այդ հարցը մինչև ընտրապայքար, մինչև ցուցակ ընդգրկվելը չէիք քննարկել, չէիք մտածել, որ պիտի հա մանդատ։ Ոչ, մենք գնում ենք հաղթանակի ու բարձրացած հաղթանակի։ Իսկ Գյումրիում ստացած ձայները անակնկալ էր ձեզ համար, համեմատաբար նախորդ ընտրությունների համեմատ։ Այո, անկեղծ եմ ասում, անակնկալ էր։ Ինչով է դա ըստ ձեզ պայմանավորված։ Քաղաքացիական պայմանագիրը լավ աշխատեց։ Չեմ ուզում մտնել այդ դաշտ, դա արդեն թող քաղաքական ուժը վերլուծություններ կանի, բազմիցս հայտարարել են, բայց անակնկալ էր։ Այդպիսի ձայներ չէինք սպասում։ Պարոն Առաքելյան, ինչպես է զգում Վարդան Ղուկասյանը։ Առողջական խնդիրներ ունի, պետք է վիրահատության գնա։ Հիմա որ ինքը Գյումրիում է, ավելի հեշտ կլինի ձեզ կառավարելը քաղաքը։ Ճիշտն ասած, իր հետ իմ շփումը կա, բայց այն ժամանակ էլ այնպես չէ, ամբողջ բանը պահպանվել է։ Հիմա առաջնահերթ իր առողջական վիճակն է, ճիշտ վիրահատություն կա, բարդություններ է տվել, այդ բարդությունների դեմ պետք է անպայման վիրահատություն անցկացվի։